Christic, Kofe pe Jolovrtin. Parpurov, Sarra, Sarra, Khamam, ce Jolovrt? Parpurov, cum se ne zmece, en Marta Megnura. Kagras, Kofe Berek, Kofe Berek, Berek, e sa ten batat. Inzenez e tartira, e scoșic în veric, care e? Inkinș, care e? Obsidian, ho, tanga ce? Nu e un lucru. Ես անմիջապես քայքայվում եմ այս գեղեցկությունից։ Այս որտից ես առել։ Լավնա, շատ լավնա։ Ամենակարևորը դու ի՞նչ հակնելակ չես բանը, որ կապը մեր չէ, այդ ի՞նչ է կոչվում։ Բանտիկ, այդ բանտիկը լրիվ սպանում եմ։ Կարմիր, այսօր կարմրելա։ Նստի։ Մարտինի, ի՞նչ ես խմում։ Մարտինի, կոնյակ, ամեն ինչը։ Այդ մեռնի քո վարսովից, այս ի՞նչ վարսովից, այս ի՞նչ կոսմետիկա։ Անցան կարոջ։ Մի րոպե։ Ալո։ Աղջի, էլի էդրան բռնել են, չեն թողում բարձանավերև, էլ է մեջի տես։ Լա։ Քանակ համասենք թողենք դու բարձանավերև էդ մարդը։ Յա։ Գնաբ էդ պահակի նրա ծխով դու տղա չես։ Աղջի եկավ։ Բա ասենց շորելա դուքը հակնես, որ պահակեն չի թողա դու բարձանաս վերև։ Աղջես ի՞նչ ա։ Ասենց չի՞ ես դարեցի գրիցա։ Վայ, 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 հլը մե պտուտ, հլը մե պտուտ։ Վայ, Ռոզալիան, դու թղթին նայի, դու արշակի կոմը նայի, որ տակից արշակ ես հովանավորը, դու էն կոմի նայի, դու կնի գունես։ Ես կեզ ես կանադարնամ։ Աղջի, հլը սրա շլապը, հլը սրա ձեռնոցները, վուալը, աղջի այդ վուալն էլ այդը։ Բա մեռն ես դու, աղջի, ես ի՞նչ ես հակե, ծիգրից հա, Շամախանս կայա ցարիցը, հլը մեղ հատ պտուտ։ Սասունը ռուշկեն թողեց։ Սասունը ռուշկեն թողեց։ Դու ռուշկեն բռնի, դու ես բան որ տենան ես, դու ես կո մինայի, դու գնա քո պմբուկին նայի, պնդի կոտ։ Կներես, ես չկամ, ու բիտ նավապ նապալ, ասենց գմբ ու վերջ։ Ձերնալիա բոմբա, արի, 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 հանի էդ վերարկում, էդ, լեոպարդը հանի, ախշես լեոպարդը թե յագուար, էտա կյո մարդն էլ հեսա կդարվել խիշնիկ, դու ձերից առնում է, դու տենց ճողջողակի վրա, չմերնես, դու աղջ, Նստի, քրիստի կորինակ վիկոլ, Նստի, ինչ խմես, Մարտինյակ ուզա սիրտը աղջիկը, մե Մարտինի, էտա գիլազ մեջ, գիլազը մեջ, Գագո, այ հա չկա այսօր Գագո, ես պիտի ասեի Գագո, ես, Գագո, ես մտքով փողեմ էլ, ուրեմն ընձիտում ես տալի ռուզիկի հարևանությամբ, ես չեմ ուզում բարձանալ լովիկեստուն, ես ոտեսա լովիկին ինչ էին անում, ես ուզեմ ռուզիկեստուն էթամ, բան խմեմ, կոֆե, լատե, ինձ էլ բերեք, Ես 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 կոմեդ, ես որ նայեմ եմ շեղվում եմ արդեն, ես չեմ կարեմ նայեմ, գնա, չո, այդ լդուխու հոտը, ես իշմ է բուրմունք, նարմես, լավ, անսենք թեմային, շեղվանք, դու զգացիք, չէ իշկան շեղվանք, ես ակարադարվանք, ես աղջ, ջուր խմեմ բատոց, հակոյ ջուր խմես, օվ, Ես շուտ խփեց, ես բան եմ, որ ես մարդ եմ ազնվում, մերն, ես որ ես են սենց հոգած, ես բան ենք արել, ձենց ենք թե աղջ, Լավ, անցնենք առաջ, Սրամանիկի ուր, պեծի չէ, մար չի կարեմ ուշադրություն, լրի բանաշը, դու դուրս գնա, չէ Քարամյան, խնդրեմ, ես ջայր տղայա, բազմազավակ հայք, ես էլ շեղ արդեն ես սյան, լրի շեղ բատ, անցանք առաջ. Այսօր սաղս դեղն էլ ենք ռուզիկ, դու դեղին, ե դեղին, քյո խաքած կրակ, իմ խաքած բոցավար կրակ, ականավոր, գործիչ, ռուզիկ, Ես ամեն անգամ ավելի ու ավելի եմ համոզվում, որ ռոզիկ, քո հոգին խորը ռոզիկ։ Ես հլը լուր դիտում, դիտում ուսումնասիրում, դու հլը սուս նստի քո տեղ աղջ։ Աղջ է, այդ հլը լեր դարեր էր բրոգեր աղջ է,
Ատա այդ կանանչը, որ հակեր էիր, մոզերը տել ֆեներ էիր, նստել էիր էկրանի դեմը, հաղորդում էիր վարը։ Ասմ էիր, ինչ այդ անունը գրել եմ, չեմ ուրանամ։ Ես դե անուն լավ չեմ հիշում, սաղել գիտեմ։ Ժակ Ֆովո։ Ֆովո։ Այդ ում տեսավ քո մարդը, այդ Ժակ Ֆովոյին քթե։ Հա։ Ասմ ես մնում ենք Ժակ Ֆովոյի տանը, այդ իմ տունը չի։ Ես ուզում եմ հասկանալ, ֆրանսուզկի դիպլոմատ ինչ կապ ունի պաշտպանության նախարարի հետ։ Ու պաշտպանության նախարարին էլ ասում է, արի, ընկեր Սերան Մուշերիչ, իմ տան մեջ ապրի, կարող է հանկարծակի Ժակ Ֆովոն էլ Փարիզում ձեր տանն ապրեմ։ Կան որ ասում ես Ժակ Ֆովոյի տունն է։ Լավ։ Բայց այդ տունը միշտ Ժակ Ֆովոյին ըլնելը ո՞ւմն է։ Ո՞վ է ցախը այդ տունը Ժակ Ֆովոյին։ Անչես գլուխ այդ կողախջ։ Անչես այտենց անմեղ հայացք ընդունե գլուխ այդ կողը, նեղացա չի խոխոյի հայացքով էլ նայում ես։ Աչքի փոճով էլ չորքի տակով։ Քո կարծքով ես չգիտեի։ Հա։ Աչքի չես իրականությունը հանդրուսանը բացատրել։ Որ այդ տունը Ժակ Ֆովոյ։ Ժակ Ֆովոն արելաումից։ Խոսացի։ Ճիշտ է։ Քրոջը տակ չկանից։ Բա քրոջը տակ չկան այդ տունը որտեղից։ Հա։ Քրոջդ աշխանել Դուբայի դեսպաններն էր տվել։ Հա, գերմեջոր։ Միապել են թանկանոց, եթե ես չգիտեմ, թե ցա թե չէ, այն դեղի մազերով ներգրել։ Որ այդ ոչ իմ կոֆեի, այդ ինչա։ Սերվիզը բաժակն արժե 300 եվրո։ Այդ էլ Ժակ Ֆովոյ։ Հա։ Այն ամեն օշ, որ բրհակածած շորը, բռնում էր հակածած կաբինետում արկա ծաղկե փնջի հետ։ Այդ էլ Ֆովոյ։ Ամիսը 15000 դոլար, ինչ էր, կարա բալայր, բանայր, բան բրաբյոներ ինչ էր, որը ծաղիկները բերում էին ամենուր կաբինետ, քոշորի հետ բռնացնում էին։ Այդ էլ Ֆովոյ։ Դու չես համաչում ուզիկ։ Միացել են բացիկները դրել աուսերի։ Մոզերը սենց հորելա։ Մատանիքնի, բրլանդնի, ժամացուսնի, ապարանջանի։ Շայելավրել Ֆովոյա տարասնամ։ Պաշտպանության նախարարը սովետի ժամանակ սենց բանըլն է, Ֆովոյին էլ քեզ էլ կուղարկեին ուշ, Դալնի Վաստոկ, գուլակ, մարդուց հետ միասին, մարդը պրոթեզով բան պիտի փորել, Դալնի մագիստրալ։ Ինչ գործ ունի քո մարդը դեսպանի հետ։ Ասում է Ֆովոյի տանն եք մնում։ Բա չի ասում, այդ տունը Ֆովոնումից առե, քրոջ աղջկանից, բա քրոջ աղջկանից որտեղից։ Ժուզեպե Վերդին էր տվել։ Հլեն դնել մարդկոց էշի տեղ։ Ասի չեր ազեմ տեսի։ Ֆովոն ատվի ասամա։ Ֆովոն թաղիք ես։ Ես վարադիկ ես ոնց ավ, լավա։ Ռուզիկից եմ սովոր է։ Անցանք առաջ։ Ուր ա ռու։ Հենց բարը բենիս մեջ աղջին, դու մտոր։ Նստի։ Ես անգամ ռուզիկս հոքերա մուկ կապուտ։ Ես չգիտեմ ինչ ասա կոչվում, բայց այդ ավոտիս գլուխ կապուտի մեջ, այդ ուրին, այդ ինչ կոլեյա, կոլեյան դաժե, կոլեյան վզի այդ գալուբոյ ալմաս, այդպես կայլակում, չէ ժողովուրդ ջան, ես ուղղակի բար չեմ գտում նկարագրելու, այս ով ասրա կուցուլի են, ես չգիտեմ, բայց այդ ամը գեղեցկություն, այդ ինչ ակորատնի, այդ ինչով ես եկեղջի, քո մարդ գիտի, քեզ ես քո մարդ ես էլա, կկրվես դու սրուզի, կկրվես, աղջի, եսը, ես ուզում եմ հասկանամ, այդ շորերը դու որտես ես տենց է տենց, ճոգամ, այդ կոշիկի գույն, այդ վեղ, բամ, հմեն, ամեն ինչ բրնած կապուտ ֆոնի վրա, երկին կապուտ, ռուզի կապուտ, այս այդ ռուզիկի նման, ճաշակով, հակնվող, կնիկ այդ ղեկավար կազի մեջ ես չեմ տեսը, ես չեմ տեսը, աչքը չի կտրվեմ, ես այս ենց հիման նայում եմ, են արգիշտոր մի տեսակ հայասկով է նայում, լրիվ տեղը տեղին, լավ, անսնենք առաջ, թե չէ, որ խոսացինք ռուզիկից, ես հոր կխոսա, ռուզիկ, իս թվամա, եթե դու հանկարծ, ես տեսքով, երևանյան արձանների մոտով անցնես, օրինակ են տղամարդիկ արձանը, որ կա դրած, են տաքսիստների, այդ դրանք սաղ սաղանալու են, լարվեք ու հետևից։ Իս թվում դու ինչ-որ մի նորովի փյունիկ ես, այդպես բոլոր այդ սասուցի դու կայարանի կողմ չթեքվես, այնտեղ սասուցի Դավիթ արձան կա դրած, այդ կողմ գործ ունես, անցանք, ես չեմ ուզում, որ դու քեզ կոյտ ինչ-որ մի բան պատահի։
հարգելի սպաներ, դուք ձեր կնանիքին ունեք, նայեք ձեր կնանիքին, խախի կնանիքի վրեն մի նայեք, հատուկ վերջում մտնում է մեզ շատ սիրելի և գովաբանելի Ռուզիկը, Ռուզիկ ջան համեցեք էլ ինչպես միշտ անկրկնել, այս կոմոտ արդեն լրիվ նախատոնակ, տոնական վիճակը, կարմիր հակած, զարտարված, այլ մարդես ինչ կոտելում ես երկրում, ո՞նց ես Ռուզիկ ջան, Ռուզիկին մարդցինի, անպայման հյուրասիրությունը լրիվ տոնական բանը պայոք սեղանի վրա ամեն ինչ տեղադրված է խմիչքերելով եւ այլն։ Տորթը նորմալ բանը կիսեք ժողովրդին տվեք, անկախ նրանից ինչ բան ինչացուն հրավիրված են։